Ողջույն ռեալպոլիտիկն է եթերում եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի օմբուդսմեն Կարեն Անդրեասյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս օրերին բոլորը կարծես թե ամփոփում են կառավարության 100 օրը։ Ըստ տարբեր տեսակետների, նաեւ միջազգային կազմակերպությունների գնահատականների, Հայաստանում տնտեսությունը օլիգոպոլ, այսպես ընդհանրացնելու առումով համակարգ է եւ հետաքրքիր է իմանալ ընդհանրապես օլիգարխիկ տնտեսություններում, օլիգարխիկ այսպիսի կառավարման պայմաններում իրավունքների հետ կապված խնդիրները առանձնահատուկ են, թե դրանք շատ տիպական են բոլոր օլիգարխիկ համակարգերի, օլիգարխիկ կառավարման համակարգերի նման։ Ես պետք է նշեմ, որ մեզ համար օլիգոպոլիան, այսինքն տնտեսության որոշակի ճյուղերի ոչ մենաշնորհայնացումը, բայց տենդենսը, որ կա, որ քիչ խաղացողներ են առանձին շուկաներում, դա լուրջ իրավունքների խնդիր է, եւ կարելի ասել, որ իմ պաշտոնավարման ընթացքում նույնիսկ կա այդպիսի զարմանք, թե ինչի եմ ես անընդհատ խոսում շուկայի տնտեսությունից, որտեվ ավանդաբար, այո, ավանդաբար ակնկալվում են մարդու իրավունքները, դա կապ ունեն միայն ազատազրկման վայրերի հետ կամ, չգիտեմ, այլ ոստիկանական կամ այլ խնդիրների հետ, բայց մոռանում են մարդիկ սոցիալ-տնտեսական իրավունքների մի հսկայական բլոկի մասին, եւ ես նույնիսկ ունեցա խորհրդական, հիմա այլ ունեմ հատուկ տեղակալ սոցիալ-տնտեսական իրավունքների գծով, եւ դա մեզ բերել է ոչ թե այն ցանկությունը բոլոր տեղերում որոշակի միջամտություն ունենալ, այլ հասկացել ենք, եւ ես մի անգամ նույնիսկ շնորհավորական այդպիսի ամանորյա շնորհավորանքում ասել եմ, որ մեր ժողովրդին մաղթում եմ հաց եւ արդարություն, որովհետեւ հացի խնդիրը ամենասուրն է, եւ այսօր աղքատությունը, այսօր սոցիալական խնդիրները որպես մարդու իրավունքների լուրջ խնդիր Հայաստանում ամենաակտուալն են, եւ ես միշտ կարծել եմ եւ համոզված եմ եւ մասնագետ կարծում եմ կհամաձայնեն ինձ հետ, որ սոցիալական սուր խնդիրների հիմնական մեղավորը հենց օլիգոպոլիկ համակարգն է առանձին շուկայի հատվածներում, որտեղ խաղացողները քիչ են, 1 կամ 2-ը կամ 3-ն են, եւ նրանք դիրաժավորում, այո, եւ դա ճնշում է որոշակի իմաստով փոքր միջին ձեռնարկատիրությանը, դա էլ իր հերթին բերում է գործազրկության, դա իր հերթին բերում է որոշակի աշխատավարձերի անընդհատ ցածր պահելու խնդրի, որովհետեւ եթե դաշտը բաժանված է 1-2-ի միջև կամ 3-ի միջև, որոնք համաձայնության են գալիս, շատ դժվար է աշխատողի համար, որակյալ աշխատողի համար մրցակցություն ունենալ իր վաստակը մատուցելու եւ համարժեք աշխատավարձ ակնկալելու։ Դա նաեւ բերում է մի շարք աշխատանքային իրավունքների խախտումների, որովհետև դարձյալ շուկայի այդպիսի խեղճ վիճակը կամ մի քանիսի ձեռքում լինելու վիճակը տվյալ շուկայում, տվյալ մասնագետին զրկում է բարձրաձայնել, ասենք, իր աշխատանքային իրավունքների պաշտպանության հարցերը։ Ավելի մեծ ձգտումներ ունենալ, որ։ Եվ էլ չեմ խոսում մնացած ամբողջ ազդեցության մասին, որովհետև առանց հզոր տնտեսական ներուժի շատ դժվար է խոսել արդեն դերսիշենք մարքսի շրջանը, վերնաշենքային, բազիսային երևույթները, եւ մեզ համար չկա իրականում երկիր, որտեղ տնտեսական խնդիրները շատ լինեն եւ այնտեղ լուրջ հարգանքի արժանանա մարդու իրավունքների ամբողջ համակարգը, բայց իհարկե սա չի նշանակում, որ մենք այնքան աղքատության շեմի կամ տնտեսական այնպիսի ծանր վիճակում ենք, որ այսօր Հայաստանում չի կարելի խոսել լուրջ մարդու իրավունքների պաշտպանության առաջընթացի մասին, սա էլ կա, բայց ես անընդհատ շեշտադրում եմ այդ խնդիրը, որտեղ ամենացավոտ խնդիրներից։ Իսկ եթե ֆիքսենք, որ կառավարություն վերադարձել են կամ նշանակվել են մարդիկ, ովքեր ուղիղ առնչություն ունեն մենաշնորների հետ, տնտեսության մենաշնորացման հետ, կարող ենք այսպիսով գոնե արձանագրել, որ այն ազատությունները կամ այն մակարդակը ազատությունների, որի մասին դուք վերջում ձեր խոսքի նշեցիք, հնարավոր է սկսի նահանջել եւ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, ազատությունների ոլորտում մենք ուրեմն խնդիրներ ունենանք։ Մանավանդ այդպիսի միտումներ արդեն իսկ նշмарելի են, հատկապես վերջին բողոքի ակցիաներում ոստիկանության գործողությունները կարծես թե նաեւ մեկնաբանվեցին, որ ամեն ինչ գնում է այն ուղով, որը Հայաստանը կարծես թե ընտրել է խոսքը Եվրասիական տնտեսական միության շրջանակներում, ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանության եւ նաեւ այն միտումների, որոնք Հայաստանում հաստատվել են 100 օր առաջ։ Ես հասկանում եմ ձեր հարցի ենթատեքստը, բայց թույլ տվեք գոնե այսօր չհամաձայնվել դրա հետ։ Ես հակված եմ
սպասել եւ խոսել լավը, քանի դեռ չկա արդեն անհույս վիճակ, որ այդ լավը կլինի։ Կարևոր միտումներ չեք տեսնում։ Ես միտումներ դեռևս աշխատում եմ չտեսնել։ Ես տեսել եմ առանձին դեպքեր, որոնք մտահոգիչ են, բայց ես դրանից դեռ դուրս չեմ բերել այն օրինաչափությունը, որը դուք դուրս բերեցիք, եւ մի խնդիր եւս, կառավարության անդամները ինձ չեն հետաքրքրում իրենց պատմական դերով եւ նշանակությամբ։ Ես նայում եմ ամեն մեկին այսօր, եւ եթե նույնիսկ կներեք, միգուցե սա կարող է սկանդալային հնչել, նույնիսկ նախկինում, ասենք, շատերի կողմից չընդունված կամ հանցագործ համարված կամ բարոյական որոշակի նկարագիր դրսևորած մարդը, անընդունելի մարդը, այսօր գա եւ լծվի մարդու իրավունքների պաշտպանության գործին, ես պատրաստ եմ նույնիսկ այդպիսի մարդկանց հետ համագործակցել հանուն այն գաղափարի, որի համար ես ծառայում եմ, եւ ես զերծ եմ մնում դրա համար որևէ անձի, այդպես պատմական, քաղաքական գնահատականներ տալ, նայում եմ ամեն մեկին թարմ աչքով, լավ ակնկալիքով, բարի ակնկալիքով, որովհետեւ իմ գործում ես իրավունք չունեմ այդպեսի նաիվ չեք նաիվ միգուցե ավելի խորամանկ եմ, որովհետև եթե նայենք շատ այդպես պարզագույն մարդկային տեսանկյունից, իհարկե կարելի է տեսնել, որ որևէ մեկին դու տեսել ես մի վատ իրավիճակում ժամանակին եւ հիմա չհավատալ նրա բարի նկարտումներին, բայց ես իմ 3 տարվա աշխատանքում տեսել եմ, որ ես քաղել եմ, քամել եմ իրավունքի պաշտպանություն այնպիսի անհատներից, որոնցից թվում էր, թե անհույս է քաղել նման աջակցություն կոնկրետ խնդիրների հետ կապված, եւ այդ քարից հաց քամող ժողովրդի պես մենք էլ փորձում ենք ցանկացած մարդուց իրավապաշտպանության ինչ որ մի էլեմենտ քաղել, եւ դա անելի ժամանակ փորձում ենք լինել շատ ավելի զգուշ, կորեկտ, որովհետեւ նորից եմ ասում, ծայրահեղ վիճակներում իհարկե կարելի է միանգամից անել ծայրահեղ գնահատականներ, բայց այսօր Հայաստանում ծայրահեղ վիճակ չի, գոնե մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից, եւ ես էլ փորձում եմ լինել հնարավորինս կառուցողական եւ աշխատել բոլոր կառավարությունների, բոլոր նախարարությունների, բոլոր մարդկանց, բայց այդքան իմ կոնստրուկտիվ փորձերի հետ մեկտեղ երևի հրապարակայնորեն հետևում եք, լինում են մարդիկ կամ կառույցներ, որոնց հետ արդեն նույնիսկ իմ համբերությունը հատում է։ Եվ որոնք են դրանք։ Գլխավոր դատախազություն, գիտեմ, դատական համակարգ, այն ոլորտները հատկապես, որոնք միջև հիմա համարվել են անձեռ մխելի, եւ պաշտպանը, որը շատ-շատ այսպես դիտարկումների գնահատականների համաձայն յուրային է համարվել, ուրեմն մտել է մի ոլորտ, որտեղ որևէ մեկը այդքան սուր եւ այդքան շեշտված փաստական հիմքերով չի փորձել խուժել։ Ձեր խոսքի մեջ մի քանի այդպիսի արտահայտություններ ացիք, ուզում եմ անդրադառնալ, նախ լավ ասեցիք յուրային է համարվել, որովհետեւ ես երբեք իմ կենսագրությամբ չեմ եղել որևէ խմբի յուրային, եղել եմ չափից դուրս հեռու քաղաքական, իշխանական բոլոր տեսակի դրսևորումներից, եւ դրա համար չէի կարող լինել յուրային որևէ համակարգում, այլ բան է, որ երբեք չեմ եղել հակառակ կողմերում յուրային, եւ այդ թերևս չեզոքությունը բերել է կարծիքի, որ որևէ տեղում դու յուրային ես։ Ես օմբուդսմենը պետք է ամենտեղ լինի, այս արտահայտությունը շատ տիպիկ է օմբուդսմենի, յուրային օտարների մեջ եւ օտար յուրայինների մեջ, եւ ես դա փորձում եմ պահել, որովհետեւ դա միակ ճանապարհն է պահել չեզոքություն։ Մեկ ուրիշ բան նշեցիք, փաստական, փաստարկված, գիտեք, այդ բոլոր մարմինները, ովքեր վրթովում են, երբ մենք ճշմարտություն ենք հնչեցնում, միակ ձևը, որ իրենք այսօր գտել են փորձելու վարկաբեկել այդ ճշմարտությունները, քննադատությունները իրենց հասցեին, անընդհատ ասել փաստարկված չէ եւ փաստեր չկան։ Շնորհակալ եմ, որ դուք տեսնում եք այդ փաստերը, որովհետեւ ցանկացած ընթերցող մարդ, ես չեմ ասի ինտելեկտուալ մարդ, մտքում գիտի, թե ինչքան եւ դե կարող է կարդալ դիպուկ եւ ինչքան, այո։ Եվ շնորհակալ եմ նաեւ այդպիսի գնահատականի համար, որովհետեւ ի վերջո ով է դատավորը։ Մենք ասում ենք խախտել են, իրենք ասում ենք չեն խախտել։ Ի վերջո դատավորն էլ, երբ մանավանդ դու դատավորի մասին ես ասում, որ նա լավ չի աշխատում, ով է մնում դատավորը։ Դատավորը մնում է հասարակություն իր քաղաքացիական հասարակության էլեմենտներով, լրատվամիջոցներով, եւ ես շնորհակալ եմ, որ կան որոշակի արդար դատավորներ մեր հասարակությունում իդեմս տարբեր կառույցների, բայց ի վերջո խնդիրը չի լուծվում միայն այսպիսի փոխադարձ, թեկուզ իրար ընկալելով։ Խնդիրը հետևյալն է. կան համակարգեր, որոնք ուղղակի չեն ուզում ընկալել քննադատությունը։ Դա կարծում եմ մեծամտությունից է։ Իրենք իրենց այնքան ուժեղ, այնքան զորեղ են զգում սովորական հասարակության հետ առնչվելիս, որ բնական է ցանկացած մեկը, որը չի գործակցում իրենց հետ եւ չի քաղում են շահերը, որ դու կարող ես քաղել ընկերությունից, այլ փորձում է նաեւ ինչ որ դեպքերում սկզբունքային դրսևորումներ ունենալ, դա լուրջ վրթովեցնում է առանձին մարդկանց։ Ես ունեցել եմ իմ աշխատանքի ընթացքում տարբեր կառույցներ, որոնք
փոխել են իրենց վերաբերմունքը։ Ես տեսել եմ կրթության գիտության նախարարության արձագանքները, որոնք տարիների ընթացքում հասկացան, որ մեր քննադատությունը դա ինչ որ անձնական խայթոց կամ ինքնահաստատման կամ չգիտեմ ինչ որ հարցակումների միտում չունի։ Դրա նպատակն է շտկել այդ ոլորտում որոշակի խնդիրներ։ Իսկ ոստիկանության հետ էլ բավական կոնստրուկտիվ շփումների մեջ էիք։ Սկզբում եղել է ոստիկանությունը ինքը արձագանքում էր բավական մեծ վերջին շրջանում դա այդպեսին է, եւ ես բարձրեմ գնահատում եմ համագործակցությունը։ Նորից մեկ իսկ դա որքանով է արդյունավորվում աշխատանքով, գործով, այսինքն տասնյակ դեպքերը, որտեղ մենք ստանում ենք դրական արդյունք, դա է մեր խթիրախը, այսինքն լուծել մարդկանց խնդիրները։ Միգուցե մեծ համակարգային առանձին խնդիրներում դու միևնույնն է չես հաջողում, բայց տասնյակ փոքր մեծ անհատական դեպքերում դու կարողանում ես ստանալ արդյունքը։ Բայց մեկ էլ հերթական բողոքի ակցիայի ժամանակ ոստիկանությունը գալիս է եւ նորից ջարդում է ժողովրդին։ Նորից մենք անում ենք խախտման որոշում, նորից մենք ասում ենք, որ իրենց արած սխալ է։ Դա ուղղակի լինում է, որ հրապարակային նորեն ընկալվում է Կոմիտասինգում, մենք բարձրաձայն, ինչքան էլ լավ հարաբերություններ էին կոնկրետ այդ շրջանում, մենք հրապարակեցինք, որ խախտում է, ասացինք, որ չենք ընդունում, եւ կոնկրետ օրենքի տարին համապատասխան նշեցինք խախտումները։ Միևնույն դեպքում, մեկ այլ դեպքում մենք դեռ չհասցրեցինք խախտման որոշում կայացնել, ոստիկանությունը ինքը արեց, ընդունեց իր սխալը։ Այսինքն մեր խնդիրն է սխալը տեսնել, ցույց տալ պետական մարմնին, պահանջել կամ առաջարկել, որ նա ընդունի իր սխալը եւ քայլը ձեռնարկի, որից հետո մենք կարիք չունենք քննադատելու որևէ կառույցի։ Կան կառույցներ, որոնք հիմա շատ դժվարությամբ ստացվում աշխատել։ Երկու այդպիսի մեծ համակարգեր կան, իմիջիալով ցավոք սրտի դատախազությունը ներկայիս գլխավոր դատախազի պարագայում համագործակցության իմաստով լուրջ հետընթաց է արձանագրել, եւ Նավան Հովսեփյանի ժամանակներից որքան էլ կարող է տարակուսելի թվալ որոշակի մարդկանց, որ ինչպես կարող է ասենք անձնական նույնիսկ լավ հարաբերությունների դեպքում, չէ՞ որ Գևոր Կոստանյան ասենք իմ համակուրսեցին է, համակարգի հետ միասին այդպիսի խնդիրներ են ցակում, բայց այո, մենք Աղվան Հովսեփյանի շրջանում ունեցել ենք դժվար ժամանակներ գրագրության եւ այլ դեպքերում, եւ կարողացել են գտնել այն ընդհանրությունը, որտեղ մենք տեսնում ենք համագործակցելու հնարավորություն իշա մարդկանց։ Այսօր դեռ այդ համագործակցությունը գլխավոր դատախազության չի գտնվել։ Դեպքերով կարծեմ հիմա նույնիսկ այնտեղ հակամարտության մեջ։ Հակամարտություն չի, այսպես է լինում։ Մեզ դիմում է քաղաքացին, մենք ճշտում ենք դատախազությունից, պատասխաններով, թղթեր ուսումնասիրելուց հետո անդադար իրենց հետ աշխատելով տեսնում ենք թերացումը, խախտումը, իրենց գրում ենք այդ մասին, ըստ օրենքի 20 օր կա, որ պետք է ես սպասեմ խախտումը ճանաչելուց հետո։ Այսինքն պետական մարմնին օմբուդսմենը տալիս է 20 օր, որպեսզի ընդունի կամ չընդունի իր սխալը, եւ ասում է, եթե քո առաջարկը չեն ընդունում, դու 20 օր հետո հրապարակում ես։ Այստեղ չկա ոչ մի միտում, ոչ մի դիտավորություն, չեն ընդունում, մենք էլ հրապարակում ենք, հրապարակում ենք, նեղանում են կամ վրթովում են կամ փորձում են ուղիղ կամ անուղակի այդպես խայթոցներով ինչ որ բաներ փոխել, իրականում փորձում են լրացնել, որպեսզի սեփական սխալները չհնչեն։ Այն մարմիններ, ովքեր սեփական սխալը տեսնելու կարողություն ունեն եւ այդ սխալը արագ շտկելու հնարավորություն կամ, չգիտեմ, համեստություն ունեն, նրանց հետ շատ հեշտ է աշխատելը։ Այստեղ մի մարմին կա, դատական իշխանությունը, որի հետ ես ճունեմ այսպիսի օրենսդրական հնարավորություն, այսինքն ես իրենց ամեն առանձին դեպքերով գործերը չեմ կարող քննել, չունեմ հնարավորություններ տալ իրենց աշխատանքին առանձին դեպքերով գնահատականներ, մանավանդ երբ գործերը ընթացիկ են, որտեվ դատական մարմինները միակն են, որ դուրս են այդպես իմիջազորության շրջանակ։ Այս զեկույցում դուք նույնիսկ առանձին դեպքերով էիք։ Միայն երբ որ դրանք ավարտված են, միայն երբ որ դեպքը ավարտված է, որ գործը ինչքան վորացյանում, ինչքան արժի։ Դա ընդհանուր համակարգային էր, որովհետև տեսեք, մենք իրավունք ունենք կոնկրետ ընթացիկ գործի միջամտելու, մենք սպասում ենք, գործը ավարտվում է, ստանում ենք առանձին դիմումներ, ուսումնասիրում ենք արդեն ավարտված վճիռներ, հարյուրավոր վճիռներ էինք ուսումնասիրել, որպեսզի այս դեպքում էլ տանք համակարգային գնահատականներ։ Ուղղակի քանի որ հասարակությանը հետաքրքրեց միայն կոռուպցիոն այդ կաշառքի չափերը եւ չխորացան են 500 կամ ավելին գործերի մեջ, թե մենք ինչ, ովքեր տեսան փաստարկված, եւ երբ փորձեցինք այդպես բարձրաձայնել, դարձյալ ցավոք դատախազության կողմից փոխարեն իրենք պատշաճ քննեին, ասենք կաշարքի այդ բոլոր տեսակի վկայակոչումները, որ արվել են մեր կամ մյուս տասնյակ քաղաքացիների կողմից։ Ձեր զեկույցից հետո մարդիկ հայտնվեցին, ովքեր հրապարակային անուններ հնչեցրին դատախազական համակարգից, դատական համակարգից, ով ինչքան գումար դատախազությունը ուղղակի այսպես անտեսեց եւ որևէ ձեւով չարձակ։ Ես տեսա հետեւյալ արձագանքը, իրենք այդպես էլ չգտան այդքան կոնկրետ դեպքերի մեջ, ես դրանք չտրամադրեցի, դրանք տրամադրեցին քաղաքացիները գլխավոր դատախազի ինձ ուղված խնդրանքով, այսինքն ասեցին գոնե մեկ փաստ
տասնյակ քաղաքացիներ տվեցին այդ փաստերը, դատախազությունը այդ փաստերը բոլորը տեսավ անարժանահավատ։ Եվ այստեղ է, որ ծագում է հետո հարցը. Ո՞վ է մեղավոր, որ հասարակությունը չի վստահում այս կամ այն կառույցին։ Մեղավոր են մարդիկ, օմբուդսմենը, որոնք իբր չփաստարկված, բայց շատ կոնկրետ բաներ են ասում եւ չկա ճիշտ արձագանքը։ Դրամատրություններ, որոնք որ փաստորեն։ Թե մեղավոր են նրանք, ովքեր ստանում են ահազանգը եւ միգուցե պատշաճ չեն աշխատում եւ նույնը տեղի ունեցել ընտրական գործընթացներում, նույնը տեղի ունենում շատ այլ կոռուպցիոն դրսեւորումների ժամանակ։ Եվ գլխավոր դատախազը վերջին ասուլիսում ասաց, որ իր համակարգում չկա կոռուպցիա։ Այսպիսի հայտարարություն ուղիղ նշելով նաև կամ կշտամբելով իր նախորդին, որ եղել է եւ ինքը մեկ տարվա ընթացքում ամփոփիչ իր դեպ տարեկանն այդ վերջին ասուլիսում հայտարարեց, որ կա այդպիսի բան։ Ես չէի կարող այդպես վստահաբար ասել, ինչպես խոսում է գլխավոր դատախազը։ Բնականաբար այսպիսի մի հարց է ցակում, նկատի ունի գլխավոր դատախազը կաշառակերությունը, թե կոռուպցիան լայն իմաստով, ասենք հովանավորչությունը, ասենք բիզնեսներ ունենալը, որ անհնար է։ Եվ եթե այդպես է կարծում, ես ինձ համարում եմ ոչ ճիշտ մեկնաբանել այսպես կողքից մեր գործընկերների որևէ արտահայտություն, բայց ես կարծում եմ, որ առանց մի կողմ թողնելով թե ինչ է կոնկրետ ասել պարոն Կոստանյանը, որտեվ դելեմ ասում, դա իմ խնդիրը չի մեկնաբանելը, ես կարող եմ այսպես ասել։ Կաշառակերության ծավալների մասին մենք ահազանգեր դատախազության համակարգում շատ ավելի քիչ ունենք կամ գրեթե չունենք, այսինքն կան այսպիսի խոսակցություններ, որոնք մենք էլ լուրջ չենք։ Իսկ ունեցել եք հիմա պակասել են։ Եվ ժամանակին իմ նախորդ գործընկերները տարիներ առաջ, շատ տարիներ առաջ ավելի շատ են ունեցել, ես այդպիսի ահազանգեր հենց բուն դատախազական կաշառակերության մասին մենք չունենք նման թեկուս կոնֆիդենցիալ հաղորդումներ։ Իսկ հովանավորչություն ունենք այդպիսի ընդհանուր տեղեկատվություն, որ լիարժեք սպառված չէ այնտեղ այլ տեսակի կոռուպցիոն դրսևորումները, որոնց մասին, եթե ես ունենամ ավելի փաստարկված տվյալներ, նոր ես կկարողանամ առանձին զեկույցի կամ առանձին մի բանի որևէ ձևով ներկայացնել։ Այսօր ես կարող եմ ասել, որ չկա Հայաստանում համակարգ, որտեղ չկան լուրջ խնդիրներ, այդ թվում նաև ինչ որ իմաստով կոռուպցիոն երևույթներ, որովհետև կոռուպցիան շատ համատարած է եղել 70 տարիներ սովետական միությունում, ավանդույթները պահպանվել են, ես կարծում եմ, որ այո, դրական միտումներ շատ են, շատ տեղերում է կրճատվել կոռուպցիան, շատ տեղերում է կրճատվել հատկապես կաշառակերությունը, կարելի ասել ոլորտներ կան, որ բացառվել են արդեն կաշառակերությունը, ես կարող եմ նշել որ կադաստրի ոլորտը, որտեղից մենք ուղղակի հիացմունքով ենք արձանագրել, որ վերջին տարիների ընթացքում ինչպես մաքրվեց ամենա դերևս կեղտոտ այդպիսի համակարգը, եւ էլի ռեգիստրում կա առաջընթաց, նոտարիատներում կա, շատ տեղերում կան որոշակի առաջընթացներ, բայց այդպես ասել, որ վերացված է իսպար, ես դեռ համաձայն չեմ։ Եվ երկրորդ փաստորեն համակարգը հենց նշեցիք, դատական համակարգը, դատախազություն եւ դատական համակարգ, որտեղ հիմնական խնդիրներն են։ Իմ կարծիքով այստեղ ոչ միայն շատ են խնդիրները, շատ-շատ են, ինչպես ես եմ ասում, այլ իրենք են եւ խնդիրաստեղծ կառույցներ են, այսինքն իրենց պատճառով է մյուս տեղերում շատ խնդիրներ։ Եթե դուք օրինակ բիզնեսմեն եք եւ ձեզ մոտ չի ստացվում մրցակցել մի այսպես հայտնի օլիգարխի հետ, դրա մեջ մեղավոր է դատախազությունը եւ դատարանը, որովհետեւ եթե քեզ տենդերի ժամանակ կամ ինչ որ տարածք մեկին տալիս են, մյուսին չէ, դու սրճարան ես բացում, մեկին քաղաքապետանը թույլ է տալիս այդ բացօթյա սրճարանը դնել, մյուսին չէ, այստեղ կա ակնհայտ կոռուպցիոն երևույթ, ակնհայտ շուկայում վրա ազդելու հակաիրավական գործողություն, բայց եթե լիներ արդար դատարան եւ արդար դատախազություն, դու կունենայիր քո խնդրի արագ լուծում, եւ դրա համար եմ ասում, այս երկու մարմինները ոչ միայն ինքնին խնդիր ունեն, ինչպես բոլոր մարմինները, թե միե մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտը, բայց այս երկու մարմինների մեղքով են ստեղծվում մնացած բոլորի ավելի շատ խնդիրները, եւ մինչեւ հասարակությունը չկենտրոնանա այս մարմինների վրա, մինչեւ ռեալ քաղաքական պահանջարկ չլինի այս մարմինների փոփոխության կամ իրենց գործողությունների փոփոխության, այդ ընդհանուր զարգացումը էլի կլինի, բայց շատ դանդաղ տեմպերով։ Ես ուղղակի անհամբեր եմ, որ մեր երկիրը ունի այդ պոտենցիալը դառնալու շատ ավելի քաղաքակիրթ։ Հիմա էլ ենք լավը, հիմա էլ ունենք առաջընթացներ, բայց դառնալու էլ ավելի լավը, եւ դրան խոչընդոտում են այս երկու համակարգերի ոչ պատշաճ աշխատանք։ Քրեակատարողական հիմնարկներում վիճակը շարունակում է մնալ ծանր իրավունքների տեսանկյունից, վաղաժամկետ պայմանական ազատման այդ հայտնի 2006 թվականից գործող այդ անկախ հանձնաժողովը, մարդիկ շարունակում են մեզ էլ, վստահ եմ ձեզ էլ, դիմումներ գրել ելքերը։ Տեսեք, հիմա կստացվի, որ ես անընդհատ կենտրոնացել եմ մի թեմայի վրա, բայց վիճակագրությունն է խոսում։ Ինձ ամեն օր լինում են ահազանգեր քրեակատարողական հիմնարկներից։
մեծամասնությունը անարդար դատական որոշումներից, այսինքն վարչարարությունը քրեական իդեալական չէ, իհարկե գիտենք, որ այնտեղ էլ կան փոքրի կոռուպցիայի, փոքր չափերի կոռուպցիայի բազմաթիվ դեպքեր, այնտեղ էլ կան այդ քրեական աշխարհի կանոնները, որոնք ցավոք սրտի դեռ պարալիզացնում են, այնտեղ կան սանիտարահիգենիկ պայմանների, նույնիսկ այդ վաղաժամկետ ազատման այդ ամբողջ գործընթացը ի վերջո գնում է դատարան, եւ ամբողջ գործընթացը դարձյալ իրենց վճիռներից են բողոքում, դատախազություն դատարան բողոքում են այդ դատարանի որոշումներից, ում ազատեցին, ում չէ, եւ այդ հանձնաժողովի աշխատանքն էլ ի վերջո գնում է դատարան, կարելի էր այնտեղ բողոքարկել, ամբողջ շղթան դարձյալ գնում է այնտեղ, բայց չի կարելի բողոքարկել իրենց գործողությունները, ընդհանրապես դատարանի վճիռները կարելի է, եւ իմ խորին համոզմամբ հանձնաժողովի որոշումները եւ ընդհանուր կարգը հնարավոր է դատական ատյաններում էլի բողոքարկել։ Դա ձեր համոզումն է ընդհանրապես։ Ես կոնկրետ այդպիսի փորձեր արել ենք քրեական ինարկում, ուղղակի մերժվում է, որտեղ այդպիսի որոշում կա։ Անկախ հանձնաժողովի որոշումները չեն վիճարկվում։ Դրանց թեև Հայկալումյանը համանդրական դատարանում հայտնի ուրեմն վիճարկեց այդ որոշումը, որին չհաջորդեցին նոր որոշումներ։ Դրանց իրավականության որոշակի ասպեկտներ կարող են վիճարկվել, նույն վարչական դատարանում կարող են վիճարկվել։ Կարող ես դու տասնյակ ձևեր կան, այսինքն որպես փաստաբան եմ հիմա ես ասում, նախքին տասնյակ ձևեր կան դրանք վիճարկել, ուղղակի ոչ թե բուն որոշումն ես վիճարկում, այլ այդ ամբողջ գործընթացը։ Այսինքն այդ անկախ հանձնաժողովը ընդհանրապես բացառելու հեռանկար չեք տեսնում։ Եվ մենք եղել ենք օրինակ հանձնաժողովում, եւ ես հրաժարվել եմ իմ ներկայացուցիչներին ունենալ այնտեղ, որովհետեւ ազդեցությունը փաստաբանական պալատն էլ հրաժարվեց կարծես։ Շատ փոքր ազդեցություն ունես այնտեղ, քո ձայնը աննշան է, եւ նույն ժամանակ դու քո վրա ես վերցնում մեծ պատասխանատվություն, որի դու համաձայն չես։ Եվ այդ դեպքում, այո, ինքնին հանձնաժողովի հետ կապված ես կուզեի ունենալ որոշակի իրավական առաջարկներ։ Հիմա իմիջիայլոց մեր աշխատակազմը շատ լուրջ փաթեթ է պատրաստել, եւ մենք աշխատում ենք նախարարության հետ արդարադատության, որպիսի վերանայվի համակարգը, բայց ես շատ հաճախ փորձում եմ ոչ թե սпасել, երբ 5 կամ 10 տարի կամ 3 տարի հետո համակարգերը կփոխվեն, այլ այսօր եղած համակարգերում ինչը կարելի է շտկել։ Այսօր եղած համակարգերում դարձյալ բոլոր ազատազրկվածներին, եթե հարցնում ենք, ընդամենը 5-10%-ն են այդ խնդիրներին անդրադառնում, մեծ մասը դարձյալ իրենց նկատմամբ այդ անարդար վճիռների, անարդար վերաբերմունքի մասին, որ դարձյալ դատախազություն եւ դատարանն է։ Ինչ վերաբերում է բուն վարչարարությանը այնտեղ, մենք այնտեղ էլ գիտեք զեկույցներ ենք հրապարակում, կալանավայրերին ենք մշտապես ցույց տալիս իրենց թերացումները, բայց այստեղ մի լավ առաջընթաց կա, ղեր բնակեցման խնդիրը օրինակ էականորեն լուծվել է վերջին 1 տարվա ընթացքում։ Իհաշիվային նոր ուրեմն քրեական նարկների, որ նաև համաներման, որը տեղի ունեցավ, այսինքն այստեղ լուրջ զարգացումները դրական կան։ Ցմաների հետ կապված։ Ինչը ցմա, շատ խնդիր կա, այս այն, որ նրանք եւս վաղաժամկետ պայմանական ազատման այդ իրավունքից կարողանան օգտվել 20 տարին անցնելուց հետո, նրանց այդ իրավունքը չի տրվում, որտեղ հայտնի որոշումը կա, որ նրանք չեն կարող վիճարկել փաստորեն իրենց ցմա ազատազրկման որոշումը։ Եվ մենք օրենսդրական մի փաթեթ առաջարկեցինք, հիմա էլ նույնիսկ կա այդ փաթեթը, այսպես կիսատ վիճակում։ Ցավոք երևի քաղաքական ուժը, որի հետ մենք աշխատեցինք, չկարողացավ հետո ազգային ժողովում դա անցկացնել կամ ընդունել տալ։ Գիտեք, բոլոր քաղաքական առանձին ուժերի հետ սխալ ուժի հետ եք աշխատել։ Մենք դա ուղարկել ենք Նաիրա Զորաբյանին, որովհետև Նաիրա Զորաբյանի հետ մենք ունեցանք մի այսպիսի կլոր սեղան քննարկում եւ շատ կոնկրետ արդյունքները հասկացանք, ուղարկեցինք, ես շատ շնորհակալ եմ իրենցից, որտեվ իրենք պատրաստական էին անել։ Հիմա սխալ է այն իմաստով միգուցե, որ մեզ բոլորիս չհաջողվեց դա կյանքի կոչել, բայց ես չեմ կարծում, որ կա մարդու իրավունքների պաշտպանության համար սխալ ուժ։ Ես կարծում եմ, որ ուղղակի այդ ուժերի քանակը դեռ բավական չէ։ Գիտեք, ցմա ազատազրկվածների թեմայով այնտեղ կա շատ ավելի ցավոտ հարցեր, օրինակ շեմն ենք ուզում փոխենք, որ 7000 տղան ինչ որ մի քայլ է գործել եւ գոնե այդ տարի ինչ որ տարիքից սկսած մարդուն տալ ցմա ազատազրկում, ասենք 20 տարեկան բարձրացնել եւ այլ։ Շատ մեծ համալիր խնդիր կա, այստեղ վարչարարության խնդիր չկա։ Ես սիստեմատիկ այցելել եմ, տեսել եմ իմ աշխատողներ, ավելի շատ օրենսդրական էստեղ խնդիր կա, ո՞ դե պարզ է, ամեն ինչն է քաղաքական։ Ի վերջո, եթե օրենսդրի կամքը քաղաքական է, եթե օրենսդիրը ցանկություն ունենա, մեր օրենքի այդ առաջարկությունները կընդունվեն։ Մենք աշխատել ենք դաշնակցության ներկայացուցիչին, ասենք վերջերս եմ զրուցել Արծիկ Մինասյանի հետ, իրենք ունեն նախաձեռնություն հետաքրքիր, Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ ենք խոսել, աշխատել, եւ ընդհանուր ես գիտեմ, որ հանրապետականներից առանձին ներկայացուցիչներ նույնպես
դրական են արտահայտվում, բայց այդ դեռ կոնսոլիդացված կամք մենք դեռ չենք ստացել։ PJ-ով դուք բավական, այսպես անընդմեջ հայտարարվում էր, որ դուք չեք հասցնում եղած միջոցներով ամենտեղ լինել, ամենտեղ գրասենյակներ պահել, այդպես էլ չլուծվեց խնդիրը եւ ձեր ուզածքը հիմա լուծվել է, այն մինիմալը, որ մենք ուզում էինք, մենք ստացել ենք, եւ ես պետք է ասեմ, որ այս տարի զարմացրեցի մեր օրենսդիրներին, որ հայտարարեցի, որ բյուջեի խնդիր այլևս ես չունեմ, այսինքն ֆինանսավորման խնդիր մենք չունենք։ Պարզ է, սա ծավալների իմաստով ես կարող էի տասնապատկել իմ հնարավորությունները կամ աշխատանքի արդյունքը, եթե ունենայի ավելին։ Ես որ ասում եմ չունենք, նկատում եմ այն մինիմումը ապահովված է, եւ այսօր ես գոնե իմ խիղճը հանգիստ է, որ չկա մի քաղաքացի, որը մեզ դիմում է եւ մենք չենք կարողանում իրեն հասցնել, որովհետեւ տեղում չեն կամ մարդ չունենք կամ աշխատասենյակ չունենք կամ տեխնիկական պատճառով։ Եթե մենք ինչ-որ մեկին հիասթափեցնում ենք, դա լինում է միայն երկու պատճառներով։ Առաջինը, որ օրենքը մեր լիազորությունները սահմանափակել է եւ մենք ավելին չենք կարողանալ, քան այդ մարդը մեզնից ակնկալում է։ Երկրորդը, որ պետական մարմինը ի վերջո պարտավոր չէ կատարել իմ բոլոր առաջարկները։ Մենք խորհրդատվական մարմին ենք եւ նրանք, ում, չգիտեմ, բարոյականությունը կամ իրավագիտակցությունը չի բավականացնում, նույնիսկ եթե մենք 100% ճիշտ ենք օրենքի տարին համապատասխան, նրանք չեն կատարում մեր ասած, իսկ ես չունեմ հարկադիր մարմիններ, որ գնան եւ ստիպեն այս կամ այն կառույցին կատարել։ Այս երկու պատճառով է, որ մենք հիասթափացնում ենք մեր դիմատուին։ Բայց չեք վախենում, որ ձեր ժամկետը ուղղակի չի երկարացնի իշխող ուժը։ Նախ, ես երբեք չեմ ակնկալել, որ իմ ժամկետը երկարացնեն անպայմանորեն, եւ կարծում եմ 6 տարի դիմանալ այս պաշտոնին արդեն մեծ փորձություն է, եւ ես շնորհակալ կլինեմ։ Հերոսություն չի, փորձություն է, մեզնից, մեր դիմատուները մեզնից շատ ավելի հերոս են, որտեւ այնպիսի ծանր կյանքի, ինչպեսին իրենք են ապրում ու դիմանում, հաստատ մենք բոլորս ուղղակի արտոնյալ ու երջանիկ վիճակում ենք, բայց որոշակի ծանր փորձություն է, որին արդեն դիմանալը կլինի, ինձ թվում է, մեծ առավելություն, եւ առավելություն հենց իմ ներքին այդ աճի տեսանկյունից։ Ինչ վերաբերում է ինչպիսին կլինի գնահատական իշխող կամ ոչ իշխող ընդդիմադիր ուժի, ես բազմից եմ ասել, որ վարկյանին ես սկսեմ մտածել դրա մասին, ես այլևս չեմ լինի օմբուդսմեն, ես այլևս չեմ լինի իրավապաշտպան։ Այդ օրը կարող եմ ես ուղղակի դիմումս գրել եւ դուրս գալ, որովհետեւ երբ ես նայում եմ դեպքին, ես մոռանում եմ ընկերներ, ես մոռանում եմ այդպիսի մեր թերևս ազգային մտածողությանը հար իրային որոշակի խնամիներ, ծանոթներ, բարեկամներ, նույնիսկ խուսափում եմ որևէ տեղ լինելուց այդպիսի զվարճանքի վայրերում եւ այլն, որտեւ ես գիտեմ, որ իմ գործը որոշ դեպքերում շատ բարի, իսկ առանձին պաշտոնյաների համար չար գործ է։ Ես ստիպված եմ անել այդ չարը, միևնույն ժամանակ ուրախությամբ եմ անում, որտեղ մի պաշտոնյայի դառնացնելով, թե կուզ իմ հայտարարությամբ, շատ մարդկանց կյանքում մի փոքր դրական բան ենք մցնում։ Եվ եթե իրենք շատ խելոք լինեն, կհասկանան, որ այդ դառնացումը հենց իրենց շայրից է բխում։ Չէ՞ որ իրենք էլ են հայրենասեր, իրենք էլ են ուզում, որ արտագաղ չնի, իրենք էլ են ուզում, որ իրենց երկիրը շենանա, եւ իրենք, երբ որ այդ պաշտոնը կորցնեն, ելի լինի մի ինստիտուտ, որի մոտ իրենք կգնան, որովհետեւ երբ որ այդ պաշտոնը մի օր կորցնեն, օմբուդսմենը, եթե ճիշտ օմբուդսմեն է, իրենց առաջինն է պաշտպանելու։ Որ օրը այդ ջղային կամ նեղացող պաշտոնյաները դա հասկանան, այս երկրում այս կառույցը շատ ավելի հեշտ կաշխատի։ Եվ կարող ենք արդեն գոնե արձանագրել, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի այսպես ֆիկտիվ համարումը, հա, արդեն վերացել է, եւ մարդիկ իրական գործիք են տեսնում, իրական հնարավորություն են տեսնում իրենց իրավունքները գոնե ներկայացնել եւ դրանք հասցնել պատկան մարմիններին հենց ձեր գրասենյակի միջոցով, այ եթե չլինի օրինակ օմբուդսմենի գրասենյակը, որտեղ ժամանակին դա ընդհանրապես միջազգային կազմակերպության առաջ տանձնած պարտավորությունների շրջանակում էր, կփոխվի մեր կյանքում ինչ-որ բան, թե ոչ։ Առանձին մարդու մեկի կյանքում կարող է փոխվել, մյուսինում ոչ։ Նայած ով գիտի մեր մասին եւ ով չգիտի մեր մասին, ով օգտվել է մեզնից եւ ով եկել է ուղղակի սխալ պահի, սխալ դիմումով է եկել եւ իրեն թվացել է, որ չի օգտվել։ Ես մի բան գիտեմ, որ իհարկե եթե ի վերջո ամբողջ, չգիտեմ, երկրագունն էլ վերանա, միգուցե կարելի ասել, որ դա էլ էր ֆիկտիվ ու անիմաստեր, ոչինչ չէր փոխի, ունայնություն ունայնությանց ասելով կարող ենք ամեն ինչը վերացնել։ Վստահ եմ, որ իմ անձը չլինի կամ մեկ այլի անձը չլինի, ոչինչ չի փոխվի այս աշխարհում։ Միևնույն ժամանակ մի թիթեռի
թեվի շարժը կարող է շատ բան փոխել։ Ես վստահ եմ, որ օմբուդսմենի ինստիտուտը կայացել է այնքանով, որ այն նույնիսկ ավելի կարևոր է, քան առանձին նախարարությունը։ Եվ եթե նույնիսկ որոշ նախարարություններ չլինեն, միգուցե առանձին ոլորտներում տնտեսվարողները շատ ավելի ճիշտ կկարգավորեն հարաբերությունները, այնպես որ ասել, որ օմբուդսմենի ինստիտուտը չլինի, ինչ կլինի, այո, հազարավոր մարդիկ կկորցնեն իրենց վերջին հնարավորությունը անվճար իրենց կյանքում մի լավ բան ստանալու։ Եվ եթե այդպես նայենք, այո, կարող ենք ամենը վերացնել։ Ես գիտեմ կայացման մասով մի բան։ Օմբուդսմենի ինստիտուտը այնքանով է կայացած, որքանով կայացած են մեր մնացած բոլոր պետական մարմինները։ Եվ եթե նույնիսկ արհեստածին է եղել, Եվրոպայից այսպես ուղարկված մի մարմին է եղել, այն դարել է շատ այսօր ավելի ազգային, քան նույն եվրոպաներում։ Գիտեք ինչն է զավեշտալի ու զվարճալի։ Օմբուդսմենի ինստիտուտը փողոցում այսօր մեր հայրենակիցների մոտ շատ ավելի ճանաչված ու սիրված է, քան ֆրանսիացիներին։ Փորձեք ուղղակի հարցախույզ անել, քանի ֆրանսիացի գիտի իրենց օմբուդսմենի ինստիտուտի մասին եւ քանի հայ գիտի իր այստեղի օմբուդսմենը։ Նույնիսկ եթե ասի, որ անիմաստ է, այստեղ ոչ մի իրավունք չկա, բայց գիտի եւ ճանաչում է։ Եվ սարերում, երբ մի անգամ մի այդպիսի արոտավայրում մի մարդու հանդիպեցի, որը հովիվ էր, դեմքով ճանաչում էր եւ բառը ճիշտ չէր ասում, ասում էր օնգուցմեն, բայց գիտեր դա ինչ է եւ մոտավորապես արդեն հաճելի էր, որ տեղը չգիտի, որոշ չգիտի երբ դիմի կամ երբ չդիմի, բայց ինստիտուտի մասին գիտի։ Եվ մեր խնդիրն է այսօր, մենք ունենք հանրային հերոստատեսիամբ, չգիտեմ հետեվել եք թե չէ, ունենք տեսահոլովակ, իմ խնդիրն է ամեն օր ավելի ճանաչելի դարձնել, ավելի օգտակար դարձնել եւ արդյունավետ, այ որ մեր որոշ պետական մարմիններն մի քիչ օգնեին, ոչ թե ամեն օր ամեն ինչ անեին, որ վարկաբեկեին այս ինստիտուտը, շատ ավելի լավ կլներ։ Իսկ իրենց, որպեսզի իրենց մոտ կայացումը ստացվի, այստեղ պարտակումներ, թաքցներ, սեփական սխալները կոծկելով չի կայանալու այդ ինստիտուտները։ Ընդհանրապես պարզ շիտակ ճակատով ասելու, այո, ունենք խնդիր, ինչպես անում է պաշտպանության նախարարությունը, ինչպես անում է ոստիկանությունը, շատ այլ մարմիններ։ Հիմա անունները, որը չտվեցի, դա չի նշան, որ ինքն չեն անում։ Տասնյակ մարմիններ արդեն անում են։ Մնացել են այդ 1-2-ը, որոնց ասում եմ, այդ մեծ եսերը, մեծ անձնական ամբիցիաները թույլ չեն տալիս ուղղակի ականջը մի քիչ բացել դեպի ողջամտություն։ Իսկ հերանեկարները, Հայաստանը, եթե դառնում է Եվրասիական տնտեսական միության անդամ, անդամ երկրներում մարդու իրավունքների պաշտպանության, ազատությունների հետ կապված խնդիր կա, այսպես մտավախություն չունեք, որ մենք էլ կարող է այդ նույն ռեժիմում հայտնվենք։ Ես արդեն հավատում եմ, որ օմբուդսմենի ինստիտուտը եւ մարդու իրավունքները վերանվաճվել են հայ ժողովրդի կողմից։ Եվ դա հետընթաց ուղղակի անհնար է։ Ես հավատում եմ, որ մարդու իրավունքները դրանք Եվրոպայից կեղծ ձևով ներմուծված չակերտավոր արժեքներ չեն։ Ես միշտ հավատացել եմ, որ մարդասիրությունը դա հայ ազգի քրիստոնեական ավանդույթների հիմնված մի այսպիսի հոգևոր արժեք է, որը մենք ուղղակի 70 տարի սովետի շրջանում կորցրել էինք։ Հիմա վերագտել ենք եւ ես վստահ եմ, որ նույնը վերագտել են Ռուսաստանում, այս կամ այն չափով վերագտել են Ղազախստանում, թերևս Բելարուսում այլ չափերով, բայց այդ չափերը մեզ չեն ազդելու։ Մեր ժողովուրդներն են որոշում եւ նրանք են նվաճում։ Ես հավատում եմ, որ հայ ժողովուրդը ունի այդ հնարավորությունը պահպանելու իր բոլոր լավ արժեքները, թե Եվրամիության, թե Եվրասիական միության։ Գիտեք, այսպիսի մտավախություն կա, կգնանք Եվրասիական